Արցախի Հանրապետության ոստիկանությունը 18 տարեկան է, վաղարավոտից սկսած ծառայողների հակոկապից երևում էր, որ օրն իրենց համար առանձնահատուկ է։ Տոնի արդի ոստիկաններին շնորհավորելու է եկել նախագահ Բակո Սահակյանը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանության պատվիրակությունը, ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատար Արամ Սարգսյանի գլխավորությամբ։ Չխախտելով ձևավորված ավանդույթը, նախագահի կողմից Սահակե Պսակ, հյուրերի կողմից ծաղիկներ խոնարհվեցին Արցախյան ազատամարտում զոհված ոստիկանների հիշատակը ավերժացնող հուշակոթողին։ Հերոսացած ծառայակիցների հիշատակով ոգեկոչումից հետո սկսվեց մասնագիտական տոնին նվիրված հանդիսավոր նիստը։ Խոսքն ուղղելով գործընկերներին Արցախի Հանրապետության ոստիկանության պետ Լևո Մնացականյանն անդրադարձավ այն առաքելությանը, որը վստահված է իրենց և որը պետք է կրեն արժանապատվորեն։ Անընդհատ զարգացող հասարակական հարաբերությունների համընդհանուր բարեփոխումներ են իրականացում նաև Արցախի Հանրապետության ոստիկանությունում, որոնք նպատակ են հետապնդում ժողովրդին ներկայանալ որպես կայացած և ամուր պետական կառույց, ապահովել լիարժեք հասարակական անվտանգության մթնոլորտ, ամբողջովին պարզեցնել հասարակության մատուցող ծառայությունները և համակարգի թափանցիկ գործելավոճի շնորհիվ սկզբունքորեն ամրապնդել հասարակություն ոստիկանություն կապը։ Ծառայողական պարտականությունները բարեխղճորեն կատարելու, ծառայության ընթացքում բարձր արդյունքների հասնելու համար նախագահ Բակո Սահակյանի կողմից երախտագիտության մեդալով պարգևատրվեցին 6 հոգի։ Երկրի ղեկավարի կարգադրությամբ մասնագիտական տոնորվա կապակցությամբ արժեքավոր նվերներ ստացան նաև մի խումբ ծառայողներ։ Նախագահ Սահակյանը ևս մեկ անգամ արժևորեց այն բարդու պատասխանատու ծառայությունը, ազնվեր աշխատանքը, որ իրականացնում են ոստիկանները, պաշտպանելով քաղաքացիների ազատություններն ու իրավունքները։ Դա իսկապես չափազանց կարևոր է մեր պետության և քաղաքացիների բնականոն գործունեության ապահովման համար։ Դուք անմիջականորեն շփվում եք քաղաքացիների հետ, առնչվում նրանց խնդիրներին և հենց այդ պատճառով էլ արհեստավարժության հետ միասին ձեր աշխատանքում շատ կարևոր են նաև մարդկային ու բարոյական որակները։ Պետք է հետևողական աշխատանք տանել մասնագիտական ունակությունների շարունակական կատարելագործման և գործունեության արդյունավետության բարձրացման ուղղությամբ։ Այդ ամենը պահանջում է սերտ համագործակցություն Հանրապետության շահագրգիր կառույցների հետ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանության հետ հաստատված կապերի շարունակական խորացում ու ընդլայնում, ինչի համար առկա են բոլոր նախադրյալները։ Վստահ եմ, որ համակարգի աշխատակիցները այսուհետ ևս պատշաճ մակարդակով, մեծագույն պատասխանատվությամբ և արհեստավարժությամբ կիրականացնեն իրենց պարտականությունները, բարձր պահելով ոստիկանի անունն ու պատիվը և լավագույնս կատարելով իրենց պարտքը հայրենիքի հանդեպ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կոլեգիայի և անձամբ իր անունից Արցախի ոստիկանության ողջ անձնակազմի շնորհավորեց Հայաստանի ոստիկանապետի ժամանակավոր պաշտոնակատար Արման Սարգսյանը, այն համոզման, որ ունենալով անթերի, բարեխիղճ ու փորձառու սպաներու շարքայիններ, Արցախի ոստիկանությունը հմտորեն է կատարում իր առջև դրված պարտականությունները հասարակական կարգի ապահովման և հանցավորության դեմ ամենօրյա տարվող պայքարի գործում։ Հավատացնում եմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը մշտապես պատրաստ է իր գործուն աջակցությունը ցուցաբերել Արցախի մեր գործընկերներին։ Հայաստանի ոստիկանության հետ համագործակցելու, հանցավորության դեմ պայքարի և իրավակարգի ամրապնդման գործում զգալի ավանդներ դնելու, ինչպես նաև մասնագիտական օրվա կապակցությամբ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի ժամանակավոր պաշտոնակատարի հրամանով Արցախի Հանրապետության ոստիկանության պետ Լևո Մնացականյանը պարգևատրվեց հուշանվերով։ Արցախի ոստիկանապետը գործընկերոջ համարուներ փոխադարձ նվեր, որ սորդական հրացան։ Հրապարակվեցին մի շարք գերատեսչությունների և կազմակերպությունների ղեկավարների հրամանները մասնագիտական տոնի արդիվ արցախցի ոստիկանների պարգևատրելու մասին։ Հանդիսավոր նիստի ընթացքում տարբեր պարգևների արժանացան Արցախի ոստիկանության ավելի քան 100 ծառայող, համակարգի նախկին ղեկավարներ, վետերաններ, դրամական աջակցություն ստացան մարտական գործողությունների ժամանակ ու ծառայողական պարտականությունների կատարելիս զոհված ոստիկանների ընտանիքները։ Գենադի Երեմյան, Մհեր Մկրտչյան, օր